Sam Sedel, Bhakti Ratna, Forum Exodierul Pagina, Fili Skasin, Hantrecek, Hantrecek, Ye Turzake. Այսպես է, այս մեր պատվիրանը։ Համարը, որ այս պատվիրանը մեզի գներգացին է, ասին թե կգտնվի Ավետարան Սմատյոսի 7-րդ գլխում 7-րդ համարներում մեջ, սե խնդրեցեք ու պիտի դրվի ցեզի, խնդրեցեք ու պիտի գտնեք, թուրը զարգեք ու պիտի փացվի ցեզի, որովհետև ով որ խնդրեք կստանա, ով որ խնդրեք կգտնե, և ով որ թուրը կզարգե, պիտի փացվի անոր։ Եվ ասինք թե այս համարը խոսի Աղոթքի մասին, ինչպես աղոթել Տերոջը։ Եվ ասենք թե աղոթքի նպատակը այն է, որ Աստված սիրե մեզի և ուզեմ, որ մեր հետը սերտ հաղորդակցություն ունենա։ Եվ մեզի ուզեմ, որ իրեն հետ հաղորդակցության մեջ ընկնենք։ Եվ Աստված միջոցը կգործած է, որ մենք գիտնանք և սկսանք, թե մենք իր մեջ աղքյալ ենք, և այդպեսով միշտ իրեն երթանք իր հետը հաղորդակցության մեջ մնալու։ Եվ այն ասենք, ինչ է մեր դեպքերը, մեր դեպքերը մեր արջան գտերը, որպես մենք այդ մեր դեպքերում միջոցով իրեն երթանք և իրեն հետ հաղորդակցության մեջ մտնենք։ Եվ խոսեցանք նաև աղաղակելու մասին, և ասենք թե ինչ է աղաղակելը, որովհետև շատեր այսօր երբ որ գաղութ են, պարզապես կոց մնե, որ գարդասանեն, և ադիկավոյ մեկ իմաստ կամ նշանակություն չունի իրենց համար, պարզապես կգտնեն և կգտնեն, և ադիկա Աստուծո չի հասնիր։ Եվ ասենք Աստված աղաղակներուն կպատասխանեն։ Եվ մեկը, որ գաղաղակ է, ասենք թե հինգ բաներ կպատահի, առաջին խոնարհություն կծծնե, հետո հանձնվիլի կծծնե, Եվ հետո չկմեղան կծծնե, որ Աստուծո քուտը կկնդրե, կխնդրե, և չորորդալ ասինք թե վստահությունը կծծնե, և որ Տերոջը գաղաղակե իր ցանկը բարձրացնելով աղոթքի միջոցով։ Անգերեջը մերազոս է դոթյան մեջ, տեսանք թե աղոթելը երեք մասերը կպարգանա, և առաջին մասը ասինք խնդրել է, Եվ խնդրելու մեջ մի քանի գեներ կային, որոնց վրա է լիցան, պետք է խնդրենք շիտակ անցեն, պետք է խնդրենք շիտակ թիրքի վրա, իբր Աստուծո զավակներ, որովհետև հայրը իր զավակներում պետք է կուտա ասինք, մենք Աստուծո զավակները դարձածենք, որովհետև իր որդուին արյան միջոցով փրկված է, անգևերջը ասինք թե հավատքով պետք է խնդրենք, Եվ չորրորդ գեդերնից իր մեկ գաղյալ հլալով խնդրենք, ինչպես աղկատը, երբ որ պամը խնդրեն, գիտեմ, որ ինքը կարողություն չունի, և ինչ որ միդիկա, թիմացնեն միդիկա, և այդ մոտեցումով Տերոջ երթալ, որպեսի Տերոջ մեր խնդրենք։ Եվ ասենք ուրիշին օգուտներուն համար խնդրեն, ուրիշին օգուտին համար խնդրեն, և ոչ թե մեր անձնական շահերուն համար։ Վեցերորդ ասինք թե պետք է Աստուծո կամքին համեմատ խնդրենք։ Եվ վերջինն ասինք թե Հիսուսի անունով պետք է խնդրենք, և ինչ որ Հիսուսի անունին հետ կապ ունի, Տերը մեզի պիտի տա, և շարեցինք մի քանի գետեր Հիսուսի անվան հետ կապած, որոնց համար եթե աղոթենք, Աստված պատրաստ է մեզի տալու։ Այսօր պիտի խոսենք քնդրելու մասին, ինչպես քնդրել։ Եվ Աստուծո խոսքը մեզի գսեց է, եթե մենք Աստուծո բանաչներուն համեմատ խնդրենք, Աստված մեր պետքերը միտի դա։ Իսրայելի ժողովուրդը հաց ուզեց Տերոջ մեն անապատի մեջ, և դերը իրենց տվավ այդ հացը։ Բայց ապտալու թիմաց Իսրայելի ժողովուրդը ժրաչան պետք է լար, և այդ հացը պետք է իրենք երթային և հավաքեին, եթե ոչ չավաքեին, հաց չէին ու գնար ունենալ այդ օրվա համար։
Մենքալ պետք է ճանաչենք Աստուծո մեծ ծերունի մեջ, որովհետև Աստուծո մեծ պատասխաններ առնենք, Աստուծո մեծ խնդրած բաներից ստանանք, Աստված մեզի բաշխ պատրաստած է, որ մեզի պատրաստ է տալու, բայց պետք է մենք Աստուծո մեծ խնդրենք. Ինչ կսեր Մատթեոս 6:33-ը. Բայց այս խնդրեցեք Աստծո թագավորությունը եւ անոր աշխարհությունը, այդ բոլոր բաներն ասես պիտի ծրվի։ Առաջ խնդրեցեք Աստծո թագավորությունը գսել եւ մնացած բաները Աստված ցեզի պիտի տա։ Այսօր պիտի ասենք 7 գեներում վրա են, որոնք կամ ունին խնդրելու հետ, ինչպես խնդրել։ Ուրեմն առաջինը Աստուծո երեսը խնդրել է։ Աստուծո երեսը խնդրել։ Ցերկերը չէ, Աստուծո երեսը խնդրել։ Եթե Աստուծո ցերկերը խնդրես, ասես թե փամ ուզես Աստուծո մեջ։ Բայց եթե Աստուծո երեսը խնդրես, ուզես Աստուծո ճանչնալ, Աստուծո ավելի մոտենալ։ Ուրեմն, եթե մեկը նվեր ուզե, բայց անհամարի դբովին, այդ նվերը իր իմաստը գործնցնել։ Եթե մենք Աստուծո մեջ ուզենք նվերներ, բայց չենք ուզել ճանչնալ դբովին, մենք այդ նվերին իմաստը գործնցնենք, այդ նվերը մեզի օգուտ չունենա։ Աստված մեր ամենօրյա հաղորդակցությունը ուզե ունենալ։ Ուզե, որ մեր հետը հաղորդակցության մեջ ընդլա, ամենադեմ։ Մնայուն հաղորդակցության մեջ ընդլանք իրեն հետ, Սամուս 4:4։ Տերը ու անոր որությունը խնդրեց է, ամեն ժամանակ անոր երեսը խնդրեց է։ Այո, Տերը անոր որությունը խնդրեց է, ամենադեմ անոր երեսը խնդրեց է։ Տերոջ հետ հաղորդակցության մեջ ընդլանք։ Երբ որ Տերոջը հետ հաղորդակցության մեջ ենք, Տերը մնացած զիդա, առաջ խնդրեցեք Աստուծո թագավորությունը, եւ մի սաներ նա ձեզ պիտի դեմի։ Ասե Աստուծո խոստումը մեզի։ Եվ հետաքրքրական է, երկրորդ մնացորդած 26-ի մեջ նայցեք ինչ կսե թագավորի մասին։ Աստուծո դեսիքներում բնում եղո, Զաքարիա եք բորել, Աստուծ կկնդրե, դերը կնդրածորը, Աստուծանի հաջողությունը։ Դսե ամեն անգամ, որ Աստված կպնդրեն, Աստված իրեն հաջողություն կտար դսե։ Եվ որ Աստուծնե գերանային, ծախորություններու մեջ գնային։ Եվ այս թակավորը, որ Աստուծո երեսը կպնդրեր, Աստված կսե, ամեն անգամ, որ պնդրեց, Աստուծո երեսը իրեն հաջողություն տվար։ Երկրորդ բանը պնդրելու մեջ, բոլոր սրտով պնդրելը։ Ինչ կսե Երեմիա 29:13, նայցենք։ Ձեզ կնդրեք եւ իրի կտնեք, բասնձի ձեր բոլոր սրտովով իրի կտրեցիս։ Երբ որ բոլոր սրտով ձեզ կնդրեք կսե, իրի կտնեք։ Դարձյալ երթասիկա հավատքին, հավատքին հետ կարբունի, որ որ չափ զորավոր է մեր Եվ եթե Աստծո վրա վստահություն ունի, չէ՞ կնա աղոթներով պատասխան սպասել Աստծո մեջ։ Երրորդ կարևոր գետը փնտրելու մեջ, պետք է փնտրենք ամեն օր։ Աստված մեզի գնա հստեց է, որ շաբաթը մեկ ճաշ ունենք, եւ պատիգա բավարարը լար մեզի, մինչև շաբաթը վերջը։ Բայց Աստված մեզի մեջ չստեղծեց։ Պետք է ամեն օր ունենք, եւ ոչ մի անգամ Չորսակալ, սան ոչ, քոնե երեկ անգամը մենք կանոտ ենանք և պետ ունենք ուդելու։ Աստված մեզ ստեղծեց, որ ամեն օր ուդենք։ Եվ նույն մեսալ, Աստված մեզ գուզե, որ ամեն օր աղոթենք։ Տերունական աղոթքի մեջը, Մատթեոս 6:11-ը գրված, կսե, եւ դուր մեզի ինչ, Մերացը ամեն օր մեզի դուր, ամեն օր մեզի դուր, ուրեմն պետք է ամեն օր յանի, եւ Աստված ուզի, որ մենք ամեն օր իրեն հաղորդակցության մեջ լինենք։ Եթե
Θα πάτε μέγαν καμπέρ και λαρουβελού, για βέτε εμείς μια μέγαν καμπέρ, θα πάτε μέγαν καμπέρ ως πυριατάιν, για με άτσι πανδρελού, για πίτι θα να είναι γυραγιόρ, βά χαβατάσι άνε, μπορώ μια γυραγιόρ και θα αστοζό για ρέσε πανδρελού. Για μας πάτε στους έμπορ με ένα μένο ως πυριέτα, θα βορτάξει τι άμε έτσι λάγκ. Για θα να κάνουμε καότε, όντε, αν χωλσέλ καότε, χωλσέλ με ζακανάκ, Ես ենք որով ասված մեզի ասինչ պարը դուր այս ամսվան համար, կամ ինչ չեքս այս ամսվան համար դուր։ Ուրեմն կմորնակ, որ օրեր կա մեջտերները, եվ առաջվուն է ապսպրանքը գտնենք ասկուզով, որ ամեն ինչը շտկված լամիջև շապտվան վերջը կամ ամսվան վերջ ասնի, ամեն պան իր դերը լա։ Բայց մեր յանքը օրվա օրե-օրե, եվ ասկուզով այդ օրե-օր պետք է հաղորդակության մեջ ընդանք մեր օրվա դեպքերը մեր խնդրելու։ Չորրորդ կետը կարևոր խնդրելու մեջ արդուկանուխ խնդրել է։ Ասիկա ես կխոսնում եմ ինձ համար մեծ դժվարություն է։ Արդուկանուխ խնդրել դերոշն է։ Որտեղ արդուկանուխ կարծենք, ասի պետք է ենք ընդունենք նախապատմություն հասկզոր չի դվին, ամենայաց հասկզոր չի դրին, ճապնակ չի մնաց հասկզոր, շատ ավելի ուչ պաներ կան կարևոր մեզ համար, որ պետք են ենք, մեր միանքին մեկ մասն է, չեն կրնար թուրս ծկել։ Բայց կտեսնեք նա թարձյալ իսրայելի ժողովրդին անաբադի մեջ եղած օրինակեն, Աստված իսրայելի ժողովրդին մանանան ամեն արդու ամեն արդուկանուխ են, երբ որ գարտնային մանանան իրենց համար պատրաստ կլար։ Բայց ամոր քիչ մի երկայնք նա գարտնան, որ իրեն պամը չէ մնացած, որովհետև մանանան արևին նախութեն են գհանել։ Եվ այդ օրը առոտ իրում ունեն։ Եթե արդուն ժամանակ չի մնա, ինչ պետք է ունենք, ժամանակ չլար առոտելու։ Չէ, քիշեր գալուխ պետք է բարգին, որ ավելի գալուխ էլ եք, եթե արդուն ժամը չի պատահորը։ Ժամը վերցին գել ես, ժամի մուգեսին գիտի էլ ես, որպեսի ած ժամանակը մեջը համեցն ես։ Եվ գիրիկուն ասել թե տասում գեսին բարգին, տասում իտ բարգիս։ Բայց մենք կործենք տասը ժամբա մեջ տասնիկ ժամբա կործն է, ադր ամար ադար չի պատահիր, երկու տա չեն լարը, մեջ չէ։ Այսենք ինչ կսկսեմ Թավիթ թագավորը Սամոս 63 մեկի մեջ։ Ով Աստված, ես իմ Աստվածս, ես արդուն քեզ կփնտրեմ, հոգիս կզարավի քեզի, ու մարմինս քեզի կպատակի, չոր ու զարավ դեռ ու չոր չկա։ Արդուն քեզի կփնտրեմ ինձը, եւ Թավիթի փապակը այս է, որ ամեն արդուն դերով չէ ժամանակ անցնել։ Եվ Հիսուսի օրինակի նայք մի փանը կտեսնենք։ Կսկսեմ թե Հիսուս արդուկանուխ գելեր առանցինը գետար ավոտ կնելու։ Եվ ասիկա մեզի շատ լավ օրինակ կծք է, իր գետնավոր խորը հետ ժամանակ անցուց Հիսուս մենք թարձյալ ով ենք, որ որչապ ավելի զուրավոր ենք, որ պետք պիտի չունենա, պետք չունինք արտեսակ համբնելու, շատ ավելի պետք ունի մեր երտավոր խոր հետ ժամանակ անցնելու և անգեր ուղությունը ստանալու օրվան համար։ Հինգերորդ կետը փնտրելու մեջ պետք է փնտրենք դերը ներողամտություն ունենալով։ Թարսյալ, եթե երթանք դերմական աղոտքին, Մատթեոս 6:12-ի մեջ կգարտան, այս բոլոր խնդրանքները Հիսուս կներկայացնե, հոնդերով մեկ է մեկ, կարծես թե միտը կփոխվի, բայց միտը չի փոխվի, կարևոր երթը կներկայացվի անդրեքս է, մեզի ներեն մեր պարտքերը, ինչպես որ մենք ալ կներենք մեր բարդականներուն։ Տերոջը կամքը պիտի չի կատարվի, եթե ներողամտության հոգին չի գա։ Այդ շատ հստակ, հստակ է, շատ ուրիշ տեղերում է ճան, որ Աստված չուզեր, որ մենք իր ստեղծագործության գոյն եկ մեծ ներություն ունենանք, կամ մեր սդերում է չվող պահենք, և կամ գոյն մեկ ձևով հագարագությունը ունենանք։ Ուրեմն, եթե դուզենք մենք Աստուծմե պատասխաններ առնել մեր խնդրանքներում, նախ պետք է ներենք բոլոր անոնց, որ մեզի ցածուցած են։
վեցերորդ կետը փնտրելու արաբացենությունով պետք է փնտրենք, արաբացեն լալով։ Աստուծո համար մեկը եթե փամուկ ուզե ստանալ, նախ պետք է դալ, առաջ դալ, որ ստանաս։ Հիմա աշխարհը հագարակ դարձած է, կարնես որ դաս, այդ չէ, մեկը նվերդան է, մենք այրեն նվերում դարում, կամ մեկը մեզի լարպան մնեն է, մենք այրեն լարպան մնեն, մեկը մեն լարություն վեսնենք, այն ավեն իրեն լարություն գծուցնենք, դեպի մայր ուկակ, ուգասկեց 38-ին գորգս է, թտեք, թե դիվիրի դրվի, առայք շապով, կողված, սնցված, վերպեցում իրի դրվի ձեզ կոքը, կազի այն շապով որոտում շապե, ձեզի իրի շապվի։ Այո, թտեք եմ իրի դրվի ձեզի, կողված լեցված, մեր տված են ավելի, մեզի ետ իրի դերացանդա։ Ուրեմն, մենք պետք է արադացերությունով շարգինք, թմրելու մեջան, նախ կալ, որ դեսի ստանակ։ Իշեք անցյալ մեր սեզոթյա մեջ կարտացինք այն մարդուլ մասին, որ ես իշերնի պարեգամը եկավ իր դունը մնալու և հացչուն էր, կնաց ինչ հրավիր տրացի էր, փող ուզեց հաց, և այդ հացը իրեն համար չեր, որ ուզեց, իրեն այցելով յուրին համար էր, որ ուզեց, հյուրասիրության համար ուզեց, իր դեպքը չեր ադիգա, տրացին կմտած էր, իր այցելույին կմտած էր, և ադոր համար էր, որ ուզեր։ Նայցեք ինչ կսե Հաղոգու 4:3-ը։ Գխնդրեք ու չեք անել, պասնզի չարաչարը խնդրեք, որպեսի ձեր ցանկություններում հանեցնեք։ Գխնդրեք և չենք անել, շարականություն ինչ համար, ասված չի դար մեզի, խնդրենք, որ դսած է, խնդրեցեք, բիլի դրվի ձեզի, ինչ է սխալը, կսե, եթե ձեր ցանկություններն համար է, որ կխնդրեք, պիտի չանեք կսե, Աստվածանի պիտի չի դա, երբեք պիտի չի դա, և եթե դա նայալ բացեք, որով եթե հատոր եդել ու փորձությումը գա, ինչպես եթե շանագենք Հաղոգու կլուխը գատան, հետը փորձություն պիտի գա, որ մեզի վնաս պիտի ասնե, եթե չատրատարնակ և չտարնակ այդ սխալեն։ Իսուսի ժամանակը, երբ որ Իսուս խոսեցավ որբեղարի մասին, որ դաջարի մեջը իր լուման ձգեց, այդ որբեղարին համը չուներ, իր չունեցածն էր, որ կուտանի։ Արադացերությունով դերոց մոլեցավ, որպես իր դերը իրեն դա։ Եվ նույնպես եվրիային ժամանակ կկարծանք, թե այդ գինը, որ քիչ մի յուղ ուներ և համը չէր մնացած, ադալ բիլ ուներ եմ մենը, բայց ելավադով հաց շինեց և եղյային պերա, ինչ պատայցավ, մինչև սողը վերջացավ աստված իրենց գերագրեց այդ քիչմը դալուն համար։ Եվ այլ ասիք, կտեսնեք, թե դալուն առավելությունը և պետքը, դալ որպեսի արնենք։ Եվ անգևերջը, վերջինն ալ, պետք է քնդրենք Աստուծո պատիրանները նախ կատարելով։ Աստուծո պատիրաններում վրա երշորանալով, քնդրել Աստուծո պատիրանները, Աստուծո պատիրանները մեզ ինչ կսեն։ Եթե Աստուծո պատիրանները չենք պահեր, շատ կարելի է, որ այն բանը, որ կխնդրենք կամ կփնտրենք, մեզի համար օգտակար չէ, մեզի օգուտը պիտի չնեն, և սխալ բաները պիտի փնտրենք։ Անոր համար է, որ կսերտենք այս պատվիրանները, որտեղ մեր կյանքին հիմը, մեր կյանքերը կհիմնվին այս պատվիրաններու վրա, եթե այս պատվիրանները քիտնանք և կատարենք, շատ մեր դժվարությունները կցեր պարզակում։ Ուրեմն միշտ մեր աչքին առջև ունենալ Աստուծո պատվիրանները, և երբ որ Աստուծո պատվիրանները կկատարենք և անոնց կետևինք, մենք Աստուծո սիրուն փորձառությունը ունենանք, և Աստված ինքսինքը մեզի կհայտնեն։ Եվ մենք, որ կաղոթենք, ասենք անձնական Աստուծո կամքին համացայն պետք է աղոթենք,
ինչպես մի դիպլան գստաց եթե աստված չեն ճաշտար եւ աստծո պատվիրանները մեզի գունեն աստծո որպեսի զաստած դեսնեն եւ ասիկա գաբունի առաջին բաժնի մեջ քդրելուն ուրիշին է աստծո երեսը քդրել ամենը իրանու կապված է մեկը եթե զանցանես վնաս կգնես մյուս կողմը ուրիշ բանը եւ եթե գուզենք աստված մեր աուտը պատասխանը պետք է որքի պատվիրանները բահեն եւ նաեւ ոստե քերեցի համար մգա Հովանու 14-21-ի մեջ նաև ձեզ ինչ կսեր։ Շատ կերեցի կասամարը կսեր, համ որ իմ պատվերներս կպրնե ու կբահի սանով, անիկա է զիս սիրովը և ան է, ան որ զիս կսիրե իմ հորմես պիտի սիրվի ու ես զանիկա պիտի սիրեմ և ինձ ինքս անոր պիտի հայտնեմ։ Հեմ պատվիրանները բայելու մեջ մեծ զորություն կա, կախնի կոն է, եպ որ աստծո պատվիրանները մենք կպրնենք, առանց ոյ մեկ կետ զանց անելու, Հայնա դենց է, Հիսուս ինքը մեզի, ինձ ինքը պիտի հայտնե, և մենք պիտի ավելի մոտեն ճանչնանք զինք, և այս ձևով մենք պիտի գարենանք աստուծո կամքին համացայն խնդրել, խնդրել, և թուր զանել, և եպ որ աստուծո կամքին համացայն համգնենք, դերը մեզի, մեր աղոտները պիտի պատասխանենք. Ուրեմն, կտեսնենք, որ աստված պատրաստ է մեզի մեր աղոթները պատասխանելու ամենատեն, որովհետև մենք անդրադառնանք իր մեկ աղյալ ըլլալը և ամեն բանի մեջ իրենց իմենք, պիտի խնդրենք և աստվածը կսե խնդրեցեք ու պիտի դրվի ձեզի, խնդրեցեք ու պիտի գտնեք, բայց եթե այս պայմանները չենք լեցնել, այնուամենայնիվ պիտի չգնանք մեր պատասխանները առնել և ժառանգել։ Աստծո շտեմարանները անվեր նվերներով լեցում են, որովհետև իր ժողովուրդը շատ բաներ չխնդրեցին, շատ բաներով խնդրեցին սխալ շարժարիտներով, ադոր համար ամեն ինչ, որ աստված պատրաստ է դալու, հոմբերը դեմը շտեմարանի մեջ պահվեցավ, մնաց և չգործածվեցավ։ Ուրեմն մեզի գինա, որ շիտակ երբով աստծո մոտենանք, որպեսի կարնանք այդ բոլոր պարգևները, որ աստված մեզի համար պատրաստած է, ունենանք մեր կյանքերուն համար, որ մենք կարենանք աստծո տված կյանքը, ալ ավելի կյանքը ապրիլ և բայելել այս աշխարհի վրա, ու սպասենք և ինքեր տանը, որ ամեն բանի մեջ է, հոստեն գնանք աստծո բարարդությունը ամեն բանի մեջ ունենալ առանց օրդություններով։ Որպեսզի ամեն բանի մեջ հարստանանք ամեն դեր առանցնով, որ մեր ձեռքով պիտի մղեր կողություն դա աստծո, վասնզի այս պաշտոնին մարդակարարությունը ոչ միայն սուրբերում պատասխանատվությունն ուղեցնելու համար է, հապա որ ավելի շատ կողանան աստուծուն է։ Այո, ամեն բանի մեջ պիտի հարստանանք կսեր, ամենը մեջ ամեն բան կբարունակ է, բանը դուրս չի մնա, ճիշտ, և ամեն բանի մեջ տերոցմով պիտի հարստանանք մենք, եթե խնդրենք, երբ թույլ սանենք, տերոց կամքին ավելացնենք։